երկերն էր միջնորդությունների մեջ նշեցին, որ օրինակներ բերեցին և այն հայտնի գաղտնալսումներից, և վերջերս տեղի ունեցած այդ հանդիպումից էր, որ վարչապետ Փաշինյանը իր մոտ էր հանչել դատարան կանացիանների ներկայացուցիչներից, վարձագույն դատական խորհրդի, ինչպես նաև գլխավոր դատախազին և կոնկրետ գործեր էին քննարկում. Այսինքն վարչապետը իրեն կարող է թույլ տալ և թույլ է տվել, այսինքն նրանք ապացուցներով են հրապարակային, ինչ կախնալսումները նաև ուլիսներում, թե ինչպես է կոնկրետ գործերով քննարկումներ անում. Հիմա պատկերացնենք այն գործը, այսինքն այս գործը, որ իր իսկ խոսքերով և դատանում է նարդում, երբ որ իր դատարարություններն են գնում, կարծեմ, որ իր կյանքի գործն է, որպեսի իր պատկերացման մեղավոր անձինք պատասխանատվության ենթարկվել։ Երբ որ Նիկոլ Փաշինյանը դարձավ վարչապետ, սկզբնական մասում հայտարարեց, որ ինքը գործի քննությանը չի միջամտելու, չի խառնվելու, բայց եղավ այն, ինչ որ եղավ, գաղտնալսումները եւ այլն, այսինքն ուղղակի էր այդ միջամտությունը։ Մենք տեսանք, թե ինչպիսի դրսևորումներ է այդ միջամտությունը ստանում, երբ որ դատարանները չէին կայացնում իր պատկերացրած որոշումները հենց այս գործով, և բնական է, որ այդ նույն դրսևորումները կլինեին կամ միգուցե նաև եղել են ինչ-որ դեպքերում ոչ հրապարակային, երբ որ իրավապահ մարմինների կողմից իր պատկերացրած քայլերը չարվեին։ Ամենազոր օրինակներից իմ համար իրավական առումով ամենատպավորիչը այն է, կամ արտահայտիչը, երբ որ նույն Նիկոլ Փաշինյանը այն հոդվածով, որով որ 300 հոդվածը նույն օրենքի, երբ որ փոխում է այդ հոդվածը, հանցակազմը հանվում է օրենքով, նույն օրը քննիչը նրա մասով այդ գործի քննությունը կարճում է գործի բանութը այդ հոդվածով, ասելով, որ նոր հանցակազմ է, բայց այդ նույն հանցակազմով այս գործով ամբաստանյանները մեղադրվում են, այսինքն այս դեպքում դա չի դիտվում որպես նոր հանցակազմ, բնականաբար այդ ամեն ինչի վերահսկողը, մեղադրական եզրակացություն հաստատելու և դատան ներկայացնելու, ինչպես նաև այս գործով մեղադրանք պաշտպանողը գլխավոր դատախազ Արթուր Դավթյանն է։ Այն փաստերը, որ ներկայացվեցին շահագրգռվածության հնարավոր, այսինքն բացարկի հիմքերի հետ կապված, ես ուզում եմ դրան ավելացնել նաև հակառակը, փաստերի առումով մի կողմից Նիկոլ Փաշինյանի կողմից այդ ազդեցությունը նրան ծրագրելը, բայց նաև այդ ապօրինությունները անելու համար ըստ իս, այսպես ասած, խրախուսումը։ Ուրեմն ես ուսումնասիրել եմ հարգելի դատարանը և պատմության մեջ ընդհանրապես նման բան տեղի չի ունեցել, որ գնդապետը 3 ամսվա մեջ դառնա գեներալ, այնուհետև գեներալ լեյտենանտ։ Նույնիսկ Նապոլեոնի ժամանակ նման բան չի եղել, որ գնդապետը, իսկ գնդապետի ուսադիրներն էր Արթուր Դավթյանը 2019 թվականի հուլիսի 2-ի դրությամբ, հուլիսի 3-ին նրան շնորվեց արդեն գեներալի աստիճան, իսկ հոկտեմբերի 18-ին նույն թվականի 3 ամիս անց, հիմա կասեն 3 ամիս չի, 3 ամիս 15 օր է, օդոք լինի 3 ամիս 16 օր անց, շնորվեց արդեն գեներալ լեյտենանտի աստիճան, որը պետական խորհրդի, երկրորդ դասի պետական խորհրդականի աստիճան, որը գեներալ լեյտենանտ է, դա պարզ է։
Ուրեմն նման բան, ասում եմ, նույնիսկ Նապոլեոնի ժամանակ չի եղել, նա որևէ գնդապետի չի, երեք ամսում չի դարձել գեներալ եւ գեներալ լեյտենանտ։ Այս դեպքում դա արվեց։ Ակնհայտ է, որ բացարձակ հիմքերը կան, որ կապը ամբողջական երևում է հանձնարարության, ապօրինի հանձնարարությունների կատարում ըստ մեզ և դրա դիմաց համապատասխան շնորհակալություններ։ Ես մի բան եմ ավելացնեմ, երբ որ Նիկոլ Փաշինյանը գնաց հատուկնչական ծառայություն, ինչի մասին որ խոսք էր գնում, նա մի բան էլ ասաց, եթե այս գործը բացահայտեք, իսկ բացահայտելը ես ինչպես ասացի, իր պատկերացմամբ բացահայտում էր, ասաց, որ ձեր անունը ոսկե տառերով կգրվի պատմության մեջ, հատուկնչական ծառայության։ Եվ դա ինչ է նշանակում, դա նշանակում է, որ մինչ այդ այն ապօրինությունները, որ կատարել եք, այն առարևույթ անձնագործությունները, մինչև որ կատարել եք, այդ սա ջերմում է, դրանք մի կողմ, դուք այս գործը իմ պատկերացմամբ ձևով արեք, եւ ձեր անունները ոսկե տառերով կգրվեն։ Այս ամենը հարգելի դատարան ակնհայտ ցույց է տալիս, որ նա լինելով ես գործով ամբաստանյալ և դատվելով ակնհայտորեն շահագրգի գործով, ցույց է տալիս նշվեցին այդ օրինակները, նրա ուղղակի միջամտությունը, ինչպես նաև բացարձակվող անձանց ուղղակի կատարումը Նիկոլ Փաշինյանի պատկերացրած ապահովումը, Նիկոլ Փաշինյանի պատկերացրած այս գործի քննությունը։ Մի բան էր ասում Հարգելի դատարան, ես ասացի, որ երբ որ նոր էր վարչապետ դարձել եւ այս գործի մասին խոսում է, հայտարարեց, որ չի միջամտելու գործի նախաքննությանը։ Բնականաբար տեսանք, թե այդ միջամտությունը ոնց է լինում, տեսանք, թե վերջերս էր, որ ԱՊՀ գաղափար ժողովում ԱՊՀ չէ, ՕԴԿԲ-ի հայտարարել են, որ մեր մոտ դատարանները անկախ են, պարոն Խաչատուրյանի հարցը կապված, բայց այդ նույն մարդիկ ղեկավարները լսում էին այդ դատարանները ու տեսնում էին այդ հարցը ոնց է քննարկվում։ Եվ այս ամենը Հարգելի դատարան, ինչու եմ ասում, ինչու սկսեց, ասենք, դավաճանել հեղափոխության ժամանակ հայտարարված անկախ դատարանների արդարադատության հետ կապված, չմիջամտելու արդարադատության, այդ սկզբունքներին, այդ հայտարարություններին։ Մի պատճառով է, Ամերիկայի Միացյալ Նահանգներից է դեռևս այդ խոսքը գալիս, որ լավագույն փաստաբանն անգամ իր անձնական գործով չպետք է զբաղվի։ Էմոցիաներ եւ այլն, պատկերացրեք, եթե սա փաստաբանի մասին է, պրոֆեսիոնալի մասին, ինչքան դա վերաբերելի կլինի ոչ փաստաբանին։ Տվյալ դեպքում սա վարչապետի անձնական գործն է, իր կյանքի գործը, երբ նա հնարավորություն է ստացել միջամտելու գործի քննությանը, դատարանների դա ճշում գործելով, դատախազության հետ կապված եւ այլն, ու մենք այս իրավիճակում ենք, հայտնվել ենք այս իրավիճակում, որովհետեւ նա այդ ազդեցությունը ուղղակի է ունենում և բացարձակվող դատախազները դրան կատարում են ապահովում։ Դրանից էլ նետով գտնում եմ, որ բացարձակի միջնորդությունները հիմնավոր են և դատախազները պետք է հեռացվեն սույն գործի քննությունից։